Մեկ, երկու, իրեք, գնացինք. Նարեք թե դու չհաղթես, որ կրծիսյան չէ դնես, don't worry, be happy. Բայց կանի որ կհաղթես, արխային սիսյան կմտնես, don't worry, be happy. Սիսյանը միշտ կեզ հետ է, հաղթանակն էլ հենց կոնն է, don't worry, be happy. Նարեկ ջան, Սիսյանը կեզ հետ է. Նարեկ ջան, հիշիր, որ հենց դու կարող ես լինել հաղթողը, իսկ մենք բոլորս քո կողքին ենք։ Օլե, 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 Նարեկ չեմպիոն։ Նարեկ ջան, քո հաղթանակը մեր հաղթանակն է, բոլորս քեզ հետ ենք։ Նարեկ ջան, հետևում ենք քո ելույթներին, երիտասարդական մայրաքաղաքը քեզ հետ է, կանենք ամենահնարավորը քեզ հաղթանակ բերելու համար։ Սիսյանը քեզ, Սիսյանը քեզ, ծևել թող դա, Սիսյանը քեզ, Սիսյանը թող, սատար դառնա։ X-Factor երրորդ նախագծին մասնակցում է նաև մեր հայրենակիցը, Նարեկ Խաչատրյանը, ով շատ լավ ձայն ունի, որին ես հավանում եմ եւ համոզվում ծան որ առաջատարն է լինելու, Սիսյանը նրա հետ է։ Դե մենք Նարեկի երգերը միշտ լսում ենք, միշտ հետևում ենք նրան, ամեն բահի մենք միշտ նրա կողքին ենք, շատ լավ է եւ ցանկացած դեպքում Սիսյանը միշտ քո կողքին է, Նարեկ ջան, քեզ հաջողություն։ Նարեկ ջան, շատ լավ ես երգում, Սիսյանը քո հետ է, դու կհաղթես։ Ես այսօր կողնում եմ քեզ իմ սերու հերանու։ Իմ սրտի այսօր մի նոր վերք է ավելանու։ Ույմ սերը փոքվաշուղի ջուրի նման, օրորվում է աշնանքամուս, աշնանքամուս, աշնանքամուս։